Ախալքալաք-Կարս երկաթուղին Ադրբեջանի երկաթուղու նման բաց է Հայաստանից արտահանումների և Հայաստան ներմուծումների համար՝ Փաշինյան։ Թուրքիա-Հայաստան հարաբերությունների կարգավորման գործընթացի շրջանակում ուղիղ առևտրում նոր քայլ է կատարվում՝ Քլըչ։ Ռուսական գազի արտոնյալ գինը Հայաստանի համար կարող է ձևավորվել շուկայական հիմքի վրա, եթե Երևանը որոշի դուրս գալ ԵԱՏՄ-ից՝ Պեսկով։ Իրանը վճարներ կգանձի Հորմուզի նեղուցում ծառայությունների համար՝ Բաղաեի։ Իրանը և Միացյալ Նահանգները համաձայնության են հասել հարցերի մեծ մասի շուրջ՝ Բաղաեի։ Ապագա համաձայնագիրը թույլ չի տա Իրանին միջուկային զենք մշակել՝ Թրամփ։ Թրամփը մտադիր է պահպանել Իրանի շրջափակումը մինչև պատերազմի ավարտը։ Լուկաշենկոն և Մակրոնը քննարկել են անվտանգության հարցեր։ Անկարայի ոստիկանությունը գրոհել է Թուրքիայի գլխավոր ընդդիմադիր կուսակցության գրասենյակը։